Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ես ուրախ եմ ողջունել ձեզ իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքում, որտեղ դուք կգտնեք գերճշգրիտ կանխատեսումներ, ինչպես համաշխարհային իրադարձությունների զարգացման, այնպես էլ Հայաստանի ապագայի մասին։ Եվ իհարկե ալիքի էջերում առկա են կանխատեսումներ բոլոր կենդանակերպերի համար, ինչպես տարվա կտրվածքով, այնպես էլ ամսվա կտրվածքով։ Արդեն վաղուց իսկ տեղադրված են ալիքում մայիս ամսվա կանխատեսումները, կայծակնային եւ անկանխատեսելի մայիսը, եթե չեք դիտել անպայման դիտեք այդ գերհետաքրքիր վիդեոն։ Եվ իհարկե ամեն շաբաթ ես ներկայացնում եմ գալիք շաբաթվա աստղացույց լուսնացույցը, լուսնի փոխհարաբերությունները այլ մորակների հետ եւ կանխատեսումները կենդանակերպերի համար, այնպես որ անպայման բաժանորդագրվեք ալիքից եւ դիտեք այս վիդեոները մինչեւ վերջ, որպեսզի մշտապես տեղեկացված լինեք այն մասին, թե ինչ է ձեզ սպասվում մոտ ապագայում։ Ինչ եմ ուզում ասել մինչ բուն թեմային անցնելը։ Սիրելի բարեկամներ, իհարկե այս օրերին բոլորը զբաղված են այդ նախընտրական խոստումներ տալով, այդ քարոզարշավով, բոլորս իհարկե դիտում ենք այդ ուժերի պարլամենտական ընտրությունների, այսպես հավակնորդների ելույթները, նաև ՔՊ-ի ելույթները, ես պետք է ասեմ, որ բավականին ճիշտ եւ հետաքրքիր է կազմակերպել Նիկոլ Փաշինյանը իր քարոզարշավը եւ ցավալիորեն մյուս ուժերը շատ եւ շատ զգալի կերպով զիջում են նրա նախընտրական այդ բոլոր այդ քարոզարշավին։ Ինչ եմ ուզում ասել նաև բացի այդ թողուբոհից, նախընտրական։ Սիրելի բարեկամներ, 3 մայիսի 9-ն էր մեր փառապանծ հաղթանակների եռատոնը եւ մենք տեսնում ենք, որ այս թրքապատակ իշխանությունները առհասարակ մոռացության են մատնել թե Արցախը, թե Արցախյան հիմնահարց, հիմնախնդիրը։ Նրանք համարում են դա սխալ, ընդհանրապես Արցախյան ազատամարտը համարում են սխալ, Արցախյան շարժումը համարում են շփոթմունք եւ հարցը նրանում է, սիրելի բարեկամներ, որ եթե դու քո հաղթանակները առհամարում ես, չես խոսում դրա մասին, մոռացության ես մատնում դա, ուրեմն դու դուր ես բացում նոր շատ ավելի արյունալի եւ շատ ավելի սարսափելի եւ անարդար պատերազմի համար։ Եվ դա ակներև է եւ ակնհայտ, սիրելի բարեկամներ։ Պատմական ողջ զարգացումը ցույց է տալիս դա։ Հիմա դուք նորից կսկսեք գրել մեկնաբանություններում քաղաքագիտական վերլուծությունը եւ այլն եւ այլն։ Սիրելի բարեկամներ, հարցը նրանում է, որ ես բացի աստղաբան լինելուց, բացի էզոտերիկ լինելուց, նաեւ պատմաբան եմ եւ բավականին խորացած, այսպես լուրջ գիտելիքներ ունեմ մարդկության պատմական զարգացման ողջ ընթացքի վերաբերյալ, այնպես որ ես խոսում եմ իրավունք ունեցողի իրավունքով եւ խնդրում եմ մեկնաբանություններում նման բաներ մի գրեք, որովհետեւ հասկանալու համար ընդհանրապես զարգացումը, քաղաքական գործընթացները, ռազմաքաղաքական զարգացումը պետք է իմանալ պատմություն, եթե այլ այսպես կոչված աստրոհոգեբանների տեսանկյունից այսպես դա պարզապես զվարճալի ինչ որ մեկնաբանություններ են, զվարճալի կանխատեսումներ են, իրականում այն կանխատեսումները, որ անում եմ ես, դրանք հիմնված են լրջագույն գիտելիքների վրա, ես հենց այնպես ոչինչ չեմ ասում։ Եվ ուզում եմ ասել, որ մայիսի 9 մոռացության մատնելով նրանք այս իշխանությունները անգամ շշուկով խոսում են մեծ հայրենական մեծ պատերազմում հայ ժողովրդի դերակատարության մասին։ Պետք է ասել, որ հայ ժողովուրդը 300,000-ից ավելի զոհ է տվել այս պատերազմում, երկրորդ համաշխարհային պատերազմում, հենց այդ հայրենական մեծ պատերազմից այդ հատվածում, երկրորդ համաշխարհային, այսինքն 1941-ից 45 ընկած ժամանակահատվածում, ընդհանուր առմամբ երկրորդ համաշխարհային պատերազմը տևել է 1900
39-ից մինչև 45 թվականը, սա այսպես շշուկով խոսել այն մասին, որ իսկապես մեր զինվորներից սկսած մինչև մեր մարշալները, գեներալները, չգիտեմ, եւ բոլոր մնացած այդ բարձրաստիճան ռազմական գործիչները հենց նրանց շնորհիվ, այդ թվում նրանց շնորհիվ կոտրվեց մարդկության մեծագույն թշնամի այդ ֆաշիստական Գերմանիայի վզակոթը շշուկով են խոսում դրա մասին, որպեսզի հանկարծ ու հանկարծ հայ ժողովուրդը չհիշի, որ նա հաղթող ժողովուրդ է, ոչ թե պարտվող։ Այ դրա մասին է խոսքը, այսինքն այդ իշխանությունների բերողները, այսինքն այդ գլոբալիստական շրջանակները թուրք-ադրբեջանական տանդեմի, այսպես ասած, առաջնորդությամբ այս դեպքում կոնկրետ, նրանք են ուղղորդում այս իշխանություններին, ուրեմն մոռացության մատնեն մայիսի 9, առհասարակ մոռացության մատնեն եւ ժողովրդի հիշողությունից դա ջնջեն, պես հանկարծ հայը չհիշի, որ իրականում նա հաղթական ժողովուրդ է, իրականում երբևէ ընդհանրապես հնագույն պատմությունից սկսած հայկական ռազմական ուժը, հայ զինվորը համարվել է անպարտելի եւ ամենահզոր բանակ ունեցող ազգն է համարվել հայը։ Դա պատահական չէ, դրան շատ եմ անդրադարձել, որ մեր մարտիկները իսկապես հնուց ի վեր աչքի են ընկել բացառիկ ընդունակություններով եւ բացառիկ ռազմական ոլորտում բացառիկ ուրեմն քաջությամբ եւ տաղանդով, ռազմական տաղանդով, անգամ այդ Չարդախլու գյուղը կար, հա, բանում Արցախում, որը ամենաշատ մեծ քանակությամբ մարշալներ է տվել երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, եւ դա պատահական չէ, դա զուտ, այսպես սոսկ ինչ որ իրադարձությունների բերմամբ այդպես չի ստացվել, ոչ, հայ ժողովուրդը հնուց ի վեր եղել է հաղթող եւ եղել է ամենա մարտունակ բանակի տերը մերձավոր արևելքում, ես կարող եմ ասել, եւ եթե ոչ ամբողջ աշխարհով մեկ։ Եվ ահա այս թրքապատակները ցանկանում են, որ մենք մոռացության մատնենք մեր այդ փառապանծ անցյալը։ Ինչու է դա տեղի ունենում եւ նաեւ մի փոքր անդրադառնամ, սա շատ կարեւոր եմ ես համարում, մի փոքր անդրադառնամ այդ Եվրապարադին, հա, որը տեղի ունեցավ մայիսի 4-ին եւ 5-ին Երևանում։ Ու պետք է ասել, որ իհարկե Գեբելսը հիմա շատ ուրախանում է, որ Մակրոնի պես հետևորդ ունի, ստախոս, սրիկա Մակրոնի պես հետևորդ ունի։ Պետք է ասել, որ ցավալիորեն ճիշտ է, ընդհանրապես ֆաշիստական գաղափարախոսությունը օրենքից դուրս է համարվում եւ քրեական հետապնդման է ենթարկվում, բայց նեոֆաշիստները, նեոնացիստները եկել են իշխանության Եվրոպայում եւ այսպես ասած շատ հմտորեն առաջ են տանում այդ բոլոր ֆաշիստական գաղափարախոսությունը, ստախոսությունը, այսինքն որն էր Գեբելսյան քարոզչամեքենայի ամենա այսպես սիրելի սիրելի մեթոդը, հա, մարդկանց մորության մեջ գցելու, դա անընդհատ, երբ որ կրկնվում է սուտը, 1000 անգամ, 10000 անգամ, նա արդեն մարդիկ սկսում են հավատալ այդ ստին։ Այ Մակրոնը լավագույն դրա այսպես դրսևորումն եւ նա շատ լավ է սերտել Գեբելսյան քարոզչամեքենայի այդ ամբողջ առանձնահատկությունները, նույնը կարելի ասել այս թրքահպատակ մեր կառավարության իշխանության մասին, ցավալիորեն դա հենց այդպես է, որ
եթե Մակրոնն է դա սերտելուն, կարելի ասել, որ եւ Մակրոնը եւ Փաշինյանը եւ ընդհանրապես ԿՊԱ-ական այդ բոլոր պարագլուխները նրանք նույն ուսումնական հաստատությունից են դուրս եկել, որտեղ այդ նեոֆաշիստական, նեոլիբերալ գաղափարախոսությունն էր մատուցվում եւ նրանք լավագույնս տիրապետում են այդ բոլոր մեթոդներին։ Եվ որն է նրանց նպատակը, ինչու էին հավաքվել Հայաստանում։ Նրանց նպատակը միակն է, սիրելի բարեկամներ, բախում առաջացնել արևելքի եւ արևմուտքի միջև։ Ես ձեզ պատմել եմ նաեւ այդ ոսկե միլիարդի գաղափարախոսության մասին, որը դավանում են ժամանակակից գլոբալիստները, չգիտեմ, ֆաշիստները, նեոբոլշևիկները, ցանկացած ձևով կարող եք կոչել, նրանք ձգտում են, որ երկիր մորակի ազգաբնակչությունը այսինքն աճը նախ պետք է վերահսկվի երկիր մորակի ազգաբնակչության աճը եւ պետք է գոյություն ունենա 1 միլիարդ ոսկե միլիարդ է այսպես կոչված ազգաբնակչության, որոնց մնացած բոլոր մարդկությունը պետք է ծառայի։ Իմիջիալոց Բիլ Գեյթսը այդ թվում մտնում է այդ շրջանակների մեջ եւ այդ COVID համավարակոչվածը նրանք հատուկ կազմակերպել են եւ դա խոստովանել է ինքը Բիլ Գեյթսը, որ դա արվել է անցանկալի քանակության մարդկությանը վերացնելու համար։ Այսինքն նպատակը նա է, որ վերանան, ասենք, ծերերը, չգիտեմ, հիվանդները, ինվալիդները, այսինքն ոչ պիտանի իրենց ծառայելու համար ոչ պիտանի ազգաբնակչության այդ քանակը պետք է վերանար։ Եվ ենթադրաբար դա պետք է COVID-ի ընթացքում տեղի ունենար եւ բարեբախտաբար նրանք չկարողացան հասնել իրենց նպատակին, իրենց անմարդկային նպատակին, միջալոց ֆաշիստական Գերմանիայում այդպիսի փորձարկումներ կատարվել են, այնպիսի ստեղծել այնպիսի նյութեր, այնպիսի վիրուսներ, որոնք ընտրողաբար ազդեն մարդկանց վրա, այսինքն որոշ տեսակի մարդկանց համար նրանք լինեն մահացու, իսկ մյուսներին շրջանցեն, նրանք վերացնեն, ասենք, գնչուներին, հրեաներին, չգիտեմ, անցանկալի սլավոններին, այդ անցանկալի ազգերին, ազգություններին վերացնեն, իսկ մյուս արիական ժողովուրդներին չկպնեն եւ դա ըստ էության փորձել են ժամանակակից ֆաշիստները իրականացնել կորոնավիրուսը տարածելու միջոցով։ Դե իհարկե արդեն հայտնի, արդեն պարզ է, ինչպես ես բազմաթիվ վիդեոներ ունեմ կորոնավիրուսի վերաբերյալ, ճշգրիտ 100%-անոց ճշգրիտ կանխատեսումներ եմ արել ըստ երկրների, երբ կվերանա, երբ նորից հնարավոր է նմանատիպ համավարակների իհայգնջած 26 թիվը շատ հավանական այդ նոր համավարակի տարածման տարեթիվ է։ Կարող եք դիտել այդ վիդեոները ալիքից վրա, շատ հետաքրքիր վիդեոներ են եւ նրանք հենց տարբեր երկրներում արդեն ապացուցած, որ տարբեր վիրուսներ են տարածել եւ դա պատահական չէ, որովհետեւ այդ տարբեր վիրուսները ենթադրաբար պետք է ազդեին տարբեր մարդկանց խմբերի վրա եւ ըստ այդ բացի դրանից, որ դա պետք է վերացներ այդ մարդկանց, նաեւ ինչ որ ստատիստիկ հետազոտություններ էին անցկացնում, որպեսզի հաջորդ համավարակը ավելի, այսպես կազմակերպեն, ավելի հաջող լինի, այսպես ասած, ավելի արագ հասնեն այն նպատակներին, որ նրանք դրել են։ Եվ այդ նեոֆաշիստները ըստ էության հրահրում են հիմա մեծագույն լայնածավալ պատերազմ Ռուսաստանի եւ Արևմուտքի միջև, ու բնականաբար այդ պատերազմի մեջ պետք է ներգրավվի ոչ միայն Ռուսաստանը, նաեւ Չինաստանը, նաեւ հնարավոր է Պակիստանը, Հնդկաստանը, Հյուսիսային Կորեան եւ այլն, այսինքն արևելյան երկրները, Եվրազիայի եւ արևմուտքը մեծագույն բախման մեջ պետք է հայտնվեն եւ այդ բախման այսպես ասած թաթերաբեմերից մեկը լինելու է Հարավային Կովկասը եւ հատկապես Հայաստանի Հանրապետությունը։ Սա պատահական չէ, որ նրանք հավաքվել են հենց Հայաստանում եւ այդպիսի այսպես սրտաճմլի գրկախառնություններով, զասոսներով, հա, Փաշինյանի հետ ես հիշում եմ
Բրեժնևյան ժամանակահատված, այդ ժամանակ նոր այսպես շատ փոքր երեխա էր, բայց հիշում եմ դա եւ ես հիշում եմ Լեոնիդ Իլիչ Բրեժնևը ինչպես էր ողջագուրվում այսպես սոցլագերի բարեկամ երկրների հետ, Ինդիրա Գանդի եւ այլն ղեկավարների հետ եւ նույնն է այժմ տեղի ունենում, որևիցե տարբերություն ես չտեսա, ինձ թվաց դեժավյու է իմ մոտ, երբ որ ես տեսա Մակրոնը ինչպես է ողջագուրվում Փաշինյանի հետ, դա իհարկե խայտառակություն է, դա սարսափելի աղետ է եւ դա այդ հենց այդ պատերազմը, այդ բախումը նրանք ծրագրել են 28 թվի համար անել եւ նաեւ նույնպես ուզում եմ ասել, որ կրճատվել է հայ ծառայության ժամկետը 1.5 տարի, նույնպես պատահական չէ, որովհետեւ ըստ էության Հայաստանի Հանրապետություն եւ 28 թիվն է երրորդ հանրապետությունը, որից հետո իհարկե սարսափելի հետևանքներ կարող են լինել, եթե այս իշխանությունները դիմադրության չարժանանան։ Եվ քարոզարշավի մասին շատ եք հարցնում տարբեր տեխնացությունների վերաբերյալ, թե ով շատ ձայներ կհավաքի եւ այլն, ես առանձին եթեր կնվիրեմ կամ վիդեո կնկարահանեմ, որտեղ կվերլուծեմ բոլոր այդ այսպես հավակնորդների աստղային քարտեզները եւ հավանականությունը նրանց ընտրվելու։ Իհարկե, բանը նրանումն է, որ եթե ընտրությունները լինեն այդ կանխատեսումը ճշգրիտ կլինի միայն այն դեպքում, եթե ընտրությունները առանց կեղծիքների լինեն, բայց քանի որ ընտրությունները 99 եւ 9/10% կեղծվելու են եւ այնտեղ բնականաբար մեծ դեր է կատարելու Եվրամիությունը եւ այնտեղ մեծ դեր է կատարելու fake news-ը եւ շատ բարձր է հավանականությունը, որ Սամվել Կարապետյանի քաղաքական ուժը առհասարակ ընտրություններից դուրս թողնվի եւ արգելվի նրա մասնակցությունը ընտրություններին, դա շատ բարձր է դրա հավանականությունը, ես ձեզ ասեմ, սիրելի բարեկամներ, այնպես որ ցավալիորեն տեսնում եմ, որ Փաշինյանը կրկին կվերարտադրվի։ Բայց այստեղ շատ կարևոր են սիրելի բարեկամներ նշել, որ կարևոր են հետընտրական գործընթացները, ոչ միայն հունիսի 7-ն է կարևոր այստեղ, այլ նաև հետընտրական գործընթացները։ Եվ թե ինչպիսին կլինեն այդ հետընտրական գործընթացները, ահա դա մեծապես կպայմանավորի Հայաստանի ապագան։ Դա շատ կարևոր է հասկանալ։ Իսկ այժմ ներկայացնեմ սիրելի բարեկամներ, թե ինչ է սպասվում մեզ մայիսի 3-րդ շաբաթվա ընթացքում, մայիսի 11-ից 17 ընկած ժամանակահատվածում։ Սիրելի բարեկամներ, շատ հետաքրքիր շաբաթ է մեզ սպասվում, շատ հագեցած զանազան իրադարձություններով եւ հատկապես կարեւոր է այն տեսանկյունից, որ ամսի 17-ին կլինի մայիսյան նորալուսինը, շատ հետաքրքիր նորալուսին է, շատ անկանխատեսելի զարգացումներով լի, իրադարձությունները արագանալու են, որովհետեւ նաեւ Մերկուրին կապի հեռարձակցության մոլորակը մուտք կգործի ի երկվորյակներ։ Իսկ հիմա ավելի մանրամասն կներկայացնեմ, թե ինչ է մեզ սպասվում։ Սիրելի բարեկամներ, մայիսի 12-ին 7:42 րոպեին վաղ առավոտյան Երևանի ժամանակով լուսինը գեղեցիկ վեցանկյուն կկազմի Մերկուրի մոլորակի հետ, 18 աստիճան ցուրտ կենթանակերպում գտնվում է Մերկուրին կապի հեռարձակցության մոլորակը եւ 12 աստիճան Ուրեմն 18 աստիճան ձկներում լուսինը։ Ես պետք է ասեմ, որ շաբաթը բավականին ներդաշնակ մոլորակային փոխհարաբերություններով է սկսվում, այնպես որ եթե ունեք անավարտ գործեր, ինչ-որ հանդիպումներ, որ չեք հասցրել, պայմանագրեր, պայմանավորվածություններ, ապա հասցրեք հենց առաջին 2 օրերին շաբաթվա, այսինքն մայիսի 11-ին եւ 12-ին։ Նաեւ շատ բարենպաստ է ցերեկը մայիսի 12-ի, որովհետեւ Երևանի ժամանակով արդեն 11:29 րոպեին լուսինը գեղեցիկ եռանկյունի կառաջացնի մեծ երջանկության մոլորակ Յուպիտերի հետ եւ
20 աստիճան խեցգետնում գտնվում է Յուպիտերը, 20 աստիճան ձկներում գտնվում է Լուսինը։ Սա շատ բարենպաստ մորակային փոխհարաբերություն է, կարող եք ավարտին հասցնել, ինչու ավարտին, որովհետև Լուսինը մարող է եւ մարող Լուսնի ընթացքում ցանկալի է ավարտին հասցնել այն բոլոր գործերը, որը չեք հասցրել։ Եվ այդ իսկ պատճառով Լուսնի եւ Յուպիտերի եռանկյունին շատ բարենպաստ, ինչ որ նաեւ կապեր ամրապնդելու համար, միջանձնային հարաբերությունները կարգավորելու համար, գործնական հարաբերությունները կարգավորելու համար, գնումների համար շատ լավ է։ Եվ 13:22 րոպեին ցերեկը Երևանի ժամանակով Լուսինը 6 անկյուն կառաջացնի նաև Արեգակի հետ 21 աստիճան ձկներում գտնվում է Լուսին եւ 21 աստիճան ցուրտ կենթանակերպում գտնվում է Արեգակը։ Մի փոքր լարված կանցնի արդեն օրվա երկրորդ կեսը, որովհետև արդեն 14:04 րոպեին Երևանի ժամանակով Լուսինը լարված քառակուսի կառաջացնի Վեներա մոլորակի հետ, սիրո եւ գեղեցկության մորակ Վեներան գտնվում է 22 աստիճան երկորյակներում եւ Լուսինը 22 աստիճան ձկներում է գտնվում։ Սա նշանակում է, որ օրվա երկրորդ կեսին հնարավոր են ինչ-որ խնդիրներ, հատկապես կանանց միջև փոխհարաբերությունը, մի փորձեք կանանց հետ հարաբերությունները կարգավորել, ավելի շատ մայիսի 12-ը բարենպաստ է գործնական հարաբերությունները կարգավորելու եւ բարելավելու համար։ Եվ ամսի 13-ին արդեն վաղ առավոտյան, այսինքն ավելի շատ գիշերը, մայիսի 12-ի լույս 13-ի գիշերը Երևանի ժամանակով ժամը 4:05 րոպեին Լուսինը մուտք կգործի Խոյ կենդանակերպ։ 5:43 րոպեին Լուսինը 6 անկյուն կառաջացնի Ուրան մորակի հետ, որը արդեն իսկ ապրիլի 26-ից, ինչպես գիտեք, 7 տարով մուտք է գործել երկվորյակ կենդանակերպ։ Եվ 10:20 րոպեին արդեն Լուսինը կմիանա նախ Նեպտուն մոլորակի հետ 3 աստիճան Խոյ կենդանակերպում, իսկ 13:34 րոպեին Լուսինը 6 անկյուն կառաջացնի Պլուտոն մոլորակի հետ 5 աստիճան ջրհոսից Պլուտոնը եւ Լուսինը 5 աստիճան Խոյ կենդանակերպում, 22:10 րոպեին Լուսինը կմիանա Սատուրն մոլորակի հետ 10 աստիճան Խոյ կենդանակերպում։ Սա ինչ է նշանակում, որ Լուսինը փոխհարաբերության մեջ է մտնում մայիսի 13-ին բոլոր բարձրագույն մորակների հետ հերթականությամբ Ուրանի, Նեպտունի, Պլուտոնի, Սատուրնի հետ։ Եվ դա նշանակում է, որ ինչ որ ուրան կենտրոնները հայտարարություններով են հանդես գալու, արդեն իսկ որոշումները կայացված են, թե ինչպիսի զարգացումներ կլինեն, հատկապես սրված են հիմա հայ-ռուսական հարաբերությունները, ինչպես գիտեք, սիրելի բարեկամներ, արդեն անգամ սպառնալիքներ եմ ես տեսնում Պուտինի հայտարարությունների մեջ, պես որ հնարավոր է կրկին ինչ-որ հայտարարություններ հնչեն կամ նոր գործողություններ տեղի ունենան, նաև բավականին ակտիվ շարունակում է մնալ Մերձավոր Արևելյան ռազմաճակատ, այս երրորդ համաշխարհայինի տեսնում եք, որ եւ Պարսկաստանը, եւ ԱՄՆ-ն, եւ Իսրայելը ակտիվ ռազմական գործողություններ են իրականացնում, Պարսկաստանն ու ԱՄՆ-ն Հորմուզի նեղուցում, իսկ Իսրայելը, կարելի ասել, բռնազավթել է արդեն ամբողջությամբ Լիբանանի հարավային հատվածները եւ շարունակում է պաղեստինցիների սպանդը բառեբուն իմաստով եւ իհարկե համաշխարհային այսպես դեմոկրատական հանրությունը, որը մարդու իրավունքների այսպես ջատագովն է լռում է։ Դե սա սովորական է պաղեստինցիները, չէ՞ որ մարդ չեն, ասենք բնական է իրենց պատկերացմամբ, ինչպես եւ նաեւ արցախցիները։ Եվ մայիսի 14-ին սիրելի բարեկամներ, քիչ փոքր լարված օր է մեզ մոտ 15:40 րոպեին Լուսինը լարված քառակուսի կառաջացնի Յուպիտեր մոլորակի հետ 20 աստիճան խեցգետնում գտնվում է Յուպիտերը եւ 20 աստիճան Խոյ կենդանակերպում Լուսինը, իսկ 22:06 րոպեին Լուսինը 6 անկյուն կառաջացնի Վեներայի հետ 24 աստիճան Խոյ կենդանակերպում Լուսինը եւ 24 աստիճան
երկորակներում Վեներան։ Իհարկե օրը ավելի ներդաշնակ կլինի, բայց օրվա վերջը, բայց օրվա ընթացքը բավականին լարված է, այդ օրը մայիսի 14-ին մեծ գնումներ անել ցանկալի չէ, որովհետև ավելի մեծ գումարներ կծախսեք, քան նախատեսել եք, ինչ-որ նոր գործեր սկսել ցանկալի չէ, որովհետև նույնպես բիզնես սկսելու դեպքում նույնպես ծախսերը շատ ավելի շատ կլինեն, քան դուք պատկերացնում եք։ Բավականին լարված օր է մեզ մոտ մայիսի 15-ը, վաղ առավոտյան ավելի շատ գիշերը, մայիսի 14-ի լույս 15-ի գիշերը 1:32 րոպեին Երևանի ժամանակով լուսինը կմիանա Մարս մորակետ 26 աստիճան խոյ կենդանակերպում։ Եվ սա իհարկե բական ագրեսիվ, ակտիվ դիրք է, էներգիայով լի, գիշերը հնարավոր են մղզամանջային երազներ, հնարավոր են խնդիրներ ճանապարհներին, այնպես որ զգուշ եղեք, եթե որոշել եք ճամփորդել գիշերը մայիսի 15-ի։ 6:30 րոպեին լուսինը մուտք կգործի ցուրտ կենդանակերպ, 15:24 րոպեին արդեն լուսինը լարված քառակուսի կառաջացնի Պլուտոն մորակետ 5 աստիճան ջրհոսում Պլուտոն եւ 5 աստիճան ցուրտ կենդանակերպում գտնվելու է լուսինում, սա բնականաբար շատ ծանր լարված մորակային փոխհարաբերություն, հնարավոր է ռազմաքաղաքական զանազան սրացումներ, ինչ-որ ագրեսիվ հայտարարություններ եւ այլն։ Մայիսի 16-ը բարեխառն օր է մեզ մոտ, 16:39 րոպեին լուսինը վեցանկյուն կառաջացնի մեծ երջանկության մորուք Յուպիտերի հետ, որը 21 աստիճան խեցգետնում է գտնվելու։ Օրը կարելի ասել բարենպաստ է ավարտելու համար ցանկացած գործեր, եթե ինչ-որ չեք հասցրել հանդիպել, գործնական ինչ-որ պայմանավորվածության գալ կամ ինչ-որ առևտրի նպատակով չեք հասցրել ձեր գնումները անել, կարող եք մայիսի 16-ին դա անել, որովհետև արդեն կարելի ասել գիշերը, մայիսի 16-ի լույս 17-ի գիշերը տեղի կունենա մայիսյան նորալուսինը 0:05 աստիճան Երևանի ժամանակով, այսինքն հենց կես գիշերին մոտ է տեղի ունենում, շատ հետաքրքիր է նորալուսինը։ Լուսինը կմիանա արեգակին 26 աստիճան ցուրտ կենդանակերպում, միաժամանակ այստեղ շատ հետաքրքիր է, որ նաև Մերկուրին է մոտակայքում լինելու եւ 5:05 րոպեին լուսինը կմիանա նաև Մերկուրիի հետ 29 աստիճան ցուրտ կենդանակերպում, այսինքն եռակին օրալուսին է, այստեղ մասնակցում է նաև Մերկուրին եւ նաև Ուրանը մասնակիորեն, որտեղ այնուհետև հենց նորալուսնի ավարտից անչափես հետո լուսինը 6:22 րոպեին մուտք կգործի երկորյակներ եւ արդեն 8:16 րոպեին վաղ առավոտյան մայիսի 17-ին կմիանա Ուրան մորեկետ, այսինքն շատ անսպասելի, շատ արագ զարգացումներ կլինեն, հնարավոր է ինչ-որ բռնաճնշումների ուժեղացում, ցանկացած անսպասելի զարգացում, ցանկացած, չգիտեմ, անկանխատեսելի ինչ-որ կայծակնային արագությամբ տեղի ունեցող զարգացումներ հնարավոր են հենց մայիսի 17-ի վաղ առավոտից, սիրելի բարեկամներ։ Օրը ընդհանուր առմամբ բարեխառն է, բայց շատ անկանխատեսելի եւ հղի է շատ, չգիտեմ, հետևանքներով, որոնք շատ երկար ժամանակ զգացնել կտան, որովհետև այս նորալուսինը ցուրտ կենդանակերպում է, որը կայուն ֆիքսված նշան է եւ բնականաբար այն բոլոր զարգացումները, որոնք տեղի կունենան այդ նորալուսնի ընթացքում, դրանք շատ երկար ազդեցություն կունենան։ Եվ իհարկե հիշեք սիրելիներս, նաև մի մոռացեք կատարել նորալուսնի արողակարգերը եւ հմայախոսությունները, որոնց դուք կարող եք ծանոթանալ Աստրոմագիա եւ Թալիսմաններ իմ YouTube-յան ալիքից։ Այս տեսանյութի վերջում իմջալոց կլինի հղումը, եթե բաժանորդագրված եք, անպայման բաժանորդագրվեք եւ կատարեք նորալուսնի արողակարգերը բոլոր։ Եվ 14:26 րոպեին, սիրելի բարեկամներ, Մերկուրին կապև հեռահաղորդակցության մորակ Մերկուրին ամսի 17-ին, հենց մայիսի այդ նորալուսնի օրը մուտք կգործի երկորյակներ։ Այստեղ նա կմնա մինչև հունիսի
մեկը եւ մուտք գործելով երկվրակներ անմիջապես կմիանա ուրան մոլորակի հետ, այսինքն քառակի է դառնում այս նորալուսինը եւ ամբողջ օրվա ընթացքում ինչ-որ շատ անսպասելի, շատ տարօրինակ անգամ զարգացումներ են հնարավոր, ու քանի որ Մերկուրին մուտք է գործում իր սեփական ղեկավարության տակ գտնվող կենդանակերպ, այսինքն երկորակները, բնականաբար ցանկացած գործընթաց կարող են, այսինքն այն ինչ որ դեռևս խոսակցական մակարդակի վրա էր այն, թե սպառնալիքների, թե ինչ որ խոստումների, այդ ամենը պարզապես կիրականանա, արդեն կսկսի արագ իրագործվել մայիսի 17-ից հետո, մայիսի 17-ից մինչև հունիսի 1-ը։ Ինչպես դրական իմաստով, այնպես էլ բացասական, որտեղ չմոռանանք, որ Մերկուրին չունի որոշակի բնույթ, նա ոչ դրական է, ոչ բարի է, ոչ չար, այսինքն նա բարիների հետ բարի է, չարերի հետ չար։ Ուրանը շատ, գիտեք, որ կայծակնային մոլորակ է, անսպասելի փոփոխությունների մոլորակ է, հեղափոխական մոլորակ է, եւ այդ իսկ պատճառով շատ այսպես բարդ է կանխատեսել, թե Մերկուրին ինչպիսի զարգացումներ կբերի միանալով Ուրանի հետ։ Այդ մի քանի օր շարունակ իհարկե մենք կզգանք այդ միության ազդեցությունը։ 8-16-ին լուսինը կմիանա Ուրանի հետ, նույնպես անսպասելի զարգացումներ են, հեղափոխական զարգացումներ նույնպես հնարավոր են անհնազանդության շատ լայնածավալ ակցիաներ սկսվեն, սիրելի բարեկամներ։ Եվ ես կարծում եմ, որ արդեն հիմքանից պետք է սկսվեն այդ ակցիաները, որովհետև բնականաբար այս թրքապատակ սատանադավան իշխանությունը գնալու է կեղծիքների։ Դրանից խուսափել չի ստացվի, այսինքն Նիկոլ Փաշինյանը ոսկորներով, ատամներով, չգիտեմ, ամեն ինչով կարճած է իշխանության եւ հեշտությամբ իհարկե նա չի գնա, այսինքն մինչև նա չկատարի այդ բոլոր խոստումները, որոնց շնորհիվ նա բերվել է իշխանության, նա իհարկե չի գնա եւ ես կարծում եմ, որ իսկական ժամանակն է հենց մայիսի 17-ից սկսել անհնազանդության ակցիաներ, հատկապես առավոտից, լուսինը կմիանա Ուրանի հետ 8-16 րոպեին, 1 աստիճան երկուրակներում։ Այնուհետև 12-15 րոպեին լուսինը 6-անկյուն կառաջացնի նաև Նեպտուն մոլորակի հետ, 3 աստիճան խոյ կենդանակերպում Նեպտունը եւ 3 աստիճան երկորակներում լուսինն ու սա տարբեր տեխնոլոգիաներ հնարավոր է կիրառվեն, կեղծ տեղեկատվություն, fake news-ը շատ լայնորեն տարածվելու է եւ տարբեր ուժային կենտրոններից, այսինքն կարող է աջակցությունն ստանա նորից այդ բոլոր կենտրոններից, որոնք նրան բերել են իշխանության, այդ նեոնացիստական եվրոպական կենտրոններից, այդ թվում ամերիկյան ինչ որ որոշակի շրջանակներից անպայման Նիկոլ Փաշինյանը ստանալու օժանդակություն։ Եվ ժամը 15-ին, ամսի 17-ին մայիսի լուսինը եռանկյունի կկազմի Պլուտոն մոլորակի հետ 5 աստիճան ջրհոսում գտնվում է Պլուտոնը, 5 աստիճան երկորակներում լուսինը եւ 22-35 րոպեին նաեւ 6 անկյուն կառաջացնի լուսինը Սատուրն մոլորակի հետ, 10 աստիճան խոյ կենդանակերպում Սատուրն եւ 10 աստիճան երկորակներում գտնվելու է լուսինը։ Ու սա ինչ վերաբերվում են ամենա այսպես կրիտիկական, ամենալարված, ամենաանկանխատեսելի օրը, այստեղ մայիսի 17-ն է փաստացի գալիք շաբաթվա ընթացքում։ Եվ եթե ուղեղ ունեք ընդդիմադիր ուժեր, լսեք ինձ եւ գործողությունների անցեք, մի սպասեք ընտրությունների, որովհետև ընտրություններով երբևէ ցավալիորեն Հայաստանի Հանրապետությունում իշխանություն չի փոխվել եւ դա ապացույց է, որ Հայաստանի Հանրապետությունը դեմոկրատական երկիր չէ, այսինքն կառավարվում է որոշակի կենտրոնների, որոշակի ուժերի կողմից, որոնք բնականաբար ընդունելով այս կամ այն ուժի իշխանության գալը, նրանք սատարում են այդ կեղծիքներին, ընտրակեղծիքներին, այսինքն տարիներ շարունակ, 30 տարի շարունակ
շարունակ նրանք աջակցել են եւ այժմ այդ արատավոր համակարգը պետք է վերացվի։ Վերացվելու է ցավալիորեն այնպես է ծրագրավորված Հայաստանի 3-րդ հանրապետության քարտեզը, որ այդ համակարգը պետք է կվերացվի միայն այն դեպքում, եթե վերանա 3-րդ հանրապետությունը, այսինքն 4-րդ հանրապետությունը, եթե մենք ստեղծենք, իհարկե մենք պետք է այդ ամենը հաշվի առնենք, պետք է հաշվի առնենք նաև, որ ոչ միայն պետք է ազատագրվի Արցախ, այլ նաև պետք է ազատագրվի Նախիջևանը, որովհետև Նախիջևանը ազատագրելու այդ շանսը, հնարավորությունը բաց թողնելով ըստ էության մեր ազատագրական բանակը թուլացրեց Հայաստանի դիրքերը տարածաշրջանում եւ հնարավորություններ ստեղծեց հենց այսինքն խոցելի դարձրեց Արցախը ինքնին խոցելի դարձրեց, այսինքն անպայման պետք է նաեւ Նախիջևանը ազատագրվի։ Խնդիրը ուղղակի կայանում է նրանում, սա էլ ասեմ եւ վերջացնեմ, իհարկե ավելի մանրամասն կներկայացնեմ հաջորդ կիրակի այդ անկախատեսելի այդ այսպես բուրըն կիրակին, հա, որի ժամանակ տեղի կունենա Լուսնի Ուրանի միությունը, մի խոսքը Նորալուսինը եւ այլն, այդ ամենը եթերում ավելի մանրամասն կներկայացնեմ, բայց պետք է ասել, որ խնդիրը կայանում էր նրանում, պարզապես որ Նախիջևանը հայաթափված էր այդ ժամանակ, գրեթե հայաթափված, այսինքն Խորհրդային Միության վերջին տարիներին արդեն շատ ցածր տոկոս էր կազմում հայ ազգաբնակչությունը Նախիջևանի։ Դա մեծագույն խնդիր, բայց այնուամենայնիվ պետք էր դա անել եւ պետք էր դրանից հետո վարել այնպիսի քաղաքականություն, որ հայերը ոչ թե արտագաղթեն իրենց հարազատ երկրից, այլ ներգաղթեն եւ մեծականակ ազգաբնակչություն բնակեցնել հենց այդ սահմանամերձ բոլոր գոտիներում, թե Նախիջևանում, թե Արցախում, դա էր պետք անել, որը չարեցին ոչ առաջին նախագահ, ոչ երկրորդ նախագահ, ոչ երրորդ նախագահ եւ հիմա նրանք այսպես հատկապես երկրորդ նախագահ այսպես խոսում է, իրեն ներկայացնում է ազատարար, փրկիչ եւ այլն եւ այլն։ Սիրելի փրկիչ, իսկ այն ժամանակ, երբ որ մեր բուհեժում վխտում էին մի վեցի գործակալները, որոնք հենց դրանք են ուրեմն հավաքագրել Նիկոլին եւ նրա նմաններին, ինչ եք անում դուք, որտեղ էր ձեր փրկչի ուժը, ինչու չեք սահմանափակում, ինչու չեք արգելում այդ միստր Կլայվերի մուտքը, ես անձամբ եմ տեսել, ես իմ աչքերով եմ տեսել, որ հենց այդ գործակալներն էին բանանում, այսպես վխտում Եվ ամենտեղ բոլոր այսպես ֆակուլտետներից նրանք ման էին գալիս եւ գտնում էին հարմար տեխնացություն, հարմար անհայրենիքներ, որ կգան եւ այժմ կհանձնեն Հայաստանը։ Որտեղ էիք դուք։ Ես չեմ կարծում, որ նախքին որևիցե ուժ արժանի է լինելու ղեկին, կրկին ղեկին Հայաստանի Հանրապետության։ Ցավալիորեն, ցավով եմ սա նշում, որտեվ հայ ժողովրդին անհրաժեշտ է այնպիսի ղեկավար, որը կարողանա տեսնել մի փոքր ավելի առաջ կան մի քանի տարին, այսինքն հարյուրամյակներ առաջ կարողանա տեսնել։ Միայն այդ դեպքում հնարավոր է հայոց պետականության պահպանությունը այս տարածաշրջանում եւ մեր պատմական հողերի վերադարձը։ Դա հնարավոր է եւ դա լինելու է։ Ուղղակի դա մեծ զոհերի գնով է կրկին լինելու։ Ցավալիորեն, ցավով եմ ես սա ասում։ Բայց պետք է հասկանալ, որ այսպես 1-2 տարի առաջ, 10 տարի առաջ տեսնելով չես կարող պահպանել պետականությունը այսպիսի բարդ տարածաշրջանում, որտեղ որ գտնվում է Հայաստանի Հանրապետությունը։ Որևէ սահմանամերձ գոտի չբնակեցվեց, խիտ չբնակեցվեց մարդկանցով։ Շատ սակավամարդ էր նաև ցավալիորեն Արցախը։ Եվ այդ պայմաններում իհարկե շատ հեշտ էր հայաթափել Արցախը։ Իհարկե մի քանի տարի տևեց, բայց այնուամենայնիվ դա հեշտ էր անել։
որովհետև ամուր հենարան չկար, որովհետև ռազմական կաստան, այդ ռազմիկների կաստան մեր հասարակությունում վերացվեց, այսինքն որոշակի սխալ քաղաքականության, այդ նախկին ղեկավարների սխալ քաղաքականության հետևանքով պարզապես չեզոքացվեց եւ վերացվեց։ Այդ իսկ պատճառով Արցախը չկարողացավ դիմադրել, այդ իսկ պատճառով չգրավվեց Նախիջևանը, եթե գրավվեր Նախիջևանը եւ բնակեցվեր, խիտ բնակեցվեր, այսպիսի զարգացումներ չեն լինում, դժվարությամբ Թուրքիա շատ ավելի մեծ զոհերով կկարողանային իհարկե ճեղքել, բայց շատ ավելի մեծ զոհերով եւ շատ ավելի, այսպես ասած, 10 անգամ կմտածեին նոր դա կանեին, բայց քանի որ դա չի արվել, քանի որ չեն ստեղծվել, ինչպես օրինակ Իսրայելում այդ ռազմականացված բնակավայրի կիբուցիներ, այդպիսի բաներ չեն ստեղծվել, չեն ներգրավել մարդիկ, չեն բերվել այդտեղ, որովհետև բնական պատճառներով Խորհրդային Միության ամբողջ այդ ընթացքում ադրբեջանական ԽՍՀՄ-ի ղեկավարությունը վարել է այդ հակահայ քաղաքականություն բնականաբար եւ հայթափել է Նախիջևանը, այդ սուրբ հողը, որտեղ գրանցված է մեր պատմամշակութային կոդը, եթե հայը չտիրի Նախիջևանին, նա չի կարող վերականգնել իր պատմական հայրենիքը, սիրելի բարեկամներ, դա հիշեք, դա իհարկե վերաբերվում է ապագային, որովհետև ներկա որևիցե քաղաքական ուժ չի կարող դա անել, դե կարողանային կանեին, իշխանության էին վերջապես 30 տարի իշխանավարում էին սկզբից առաջին նախագահ, հետո երկրորդ, երրորդ չեն արել, ինչպես տեսնում եք։ Սա է, սիրելի բարեկամներ, այդ ամենի մասին ավելի մանրամասն ես կներկայացնեմ Կիրակ Նորյա եթերում, իսկ այժմ, սիրելի բարեկամներ, ներկայացնեմ, թե ինչ է սպասվում կենդանակերպերին մայիսի 3-րդ շաբաթվա ընթացքում, մայիսի 11-ից 17-ը ընկած ժամանակահատվածում, պատրաստ եք։ Սիրելի խոյեր, բարի խառն է անցնելու ձեզ համար գալիք շաբաթը, մայիսի 11-ից 12-ը զգուշացեք գաղտնի թշնամիների ակտիվացումից, նրանք քնած չեն, մայիսի 13-ից 15-ը զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ, լուծեք անձնական եւ գործնական բնույթի հարցեր եւ խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է, սիրելի խոյակներ։ Իսկ մայիսի 17-ից 15-ից 17-ը զբաղվեք ֆինանսական գործունեության, ֆինանսական հաջողության շրջանն է գումարեք ստանալու։ Սիրելի ցլակներ, ձեզ համար եւս բարի խառն է անցնելու գալիք շաբաթը, մայիսի 11-ից 12-ը կիրագործի ձեր ամենանվիրական երազանքներից մեկը, կուրախացնեն ձեզ ձեր չափահաս երեխաները եւ նաեւ հնարավոր է հետաքրքիր հանդիպումներ ընկերական միջավայրում։ Մայիսի 13-ից 15-ը զգուշացեք ցլակներ, ուրեմն գաղտնի թշնամիների ակտիվությունից, նրանք քնած չեն, մայիսի 15-ից 17-ը սիրելի ցլեր զբաղվեք ձեր արտաքին հմայքով եւ գեղեցկությամբ, լուծեք գործնական եւ անձնական բնույթի հարցեր եւ խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է։ Բարի խառն է անցնելու գալիք շաբաթը նաեւ երկորյակների համար, սիրելի երկորյակներ, մայիսի 11-ից 12-ը շատ կարևոր գործնական խնդիր է լուծվելու ձեզ համար, պետական դրան հետ կապված, փաստաթղթերի հետ կապված, աշխատանքի, պաշտոնի հետ կապված, կամ կստանաք շատ հետաքրքիր անձնական կամ գործնական բնույթի առաջարկություն, որից չեք կարող հրաժարվել, նամանավանդ որ Ուրանը արդեն 7 տարով ապրիլի 26-ից մուտք է գործել ձեր իսկ կենդանակերպ երկվորյակներ եւ 7 տարի շարունակ ձեզ սպասում են անհավանական փոփոխություններ եւ տրանսֆորմացիաներ, պատրաստ եղեք։ Մայիսի 13-ից 15-ը կկիրագործվի, սիրելի երկորյակներ, ձեր ամենանվիրական երազանքներից մեկը, բարենպաստ են այս օրերը նաեւ օնլայն բիզնեսի համար եւ կուրախացնեն ձեզ նաեւ ձեր չափահաս բալիկները։ Սիրելի երկորյակներ, մայիսի 15-ից 17-ը զգուշացեք գաղտնի թշնամիների ակտիվությունից եւ բարենպաստ է գալիք շաբաթը հատկապես խեցգետինների համար, մայիսի 11-ից 12-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր, սիրելի խեցգետիներ, մայիսի 13-ից 15-ը կարևոր գործնական հարց կլուծվի ձեզ համար, որը նախկինում չէր ստացվում ինչ-ինչ պատճառներով, պետական դրան հետ կապված, փաստաթղթերի հետ կապված, աշխատանքի, պաշտոնի հետ կապված։ Իսկ մայիսի 15-ից 17-ը կիրագործի ձեր ամենանվիրական երազանքներից մեկը, կուրախացնեն ձեզ ձեր չափահաս երեխաները եւ բարենպաստ են այդ օրերին նաեւ օնլայն բիզնեսի համար։
Սիրելի առյուծակներ, բարեխառ ենք անցնի ձեզ համար գալիք շաբաթը, մայիսի 11-ից 12-ը էքստրեմալ իրավիճակներ են հնարավոր, զգուշ եղեք ճանապարհներին, առողջության հետ կապված եւ մեծ վարկեր եւ պարտքեր մի արեք։ Մայիսի 13-ից 15-ը լավ լուր արտասահմանից կամ նվեր հնարավոր է նաեւ ճամփորդություն, իսկ մայիսի 15-ից 17-ը պետական դրան հետ կապված կարևոր հարցի լուծում, գործնական խնդիր կկարգավորվի ձեզ համար։ Դա կլինի փաստաթղթերի հետ կապված, պաշտոնի հետ կապված, աշխատանքի հետ կապված կամ ինչ-որ նոր առաջարկություն կստանաք։ Սիրելի կույսակներ, ձեզ համար բարեխառն է անցնելու գալիք շաբաթը, մայիսի 11-ից 12-ը, զգուշացեք գաղտնի ակնհայտ թշնամիների ակտիվությունից եւ նաեւ բախումներից ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ։ Մայիսի 13-ից 15-ը էքստրեմալ իրավիճակներ են հնարավոր, զգուշացեք ճանապարհներին եւ մեծ վարկեր եւ պարտքեր մի վերցեք։ Իսկ մայիսի 15-ից 17-ը արտասահմանից լավ լուրեր, նվեր կամ ճամփորդություն։ Սիրելի կշերքներ, բարդ է անցնելու ձեզ համար գալիք շաբաթը, մայիսի 11-ից 12-ը լուծելու եք ընթացիկ առողջական եւ գործնական հարցեր եւ խնդիրներ։ Մայիսի 13-ից 15-ը զգուշացեք ձեր գործընկերների կամ զուգընկերների հետ բախումներից, որտեղ հետո դժվար կլինի վերականգնել, եթե փչացնեք հարաբերությունները, դժվար կլինի վերականգնել։ Մայիսի 15-ից 17-ը էքստրեմալ իրավիճակներ են հնարավոր են ճանապարհներին խնդիրներ եւ բարդություններ եւ մեծ վարկեր եւ պատկեր մի արեք։ Բարեխառն կանցնի նկարիչների համար գալիք շաբաթը, մայիսի 11-ից 12-ը բարենպաստ է երեխաների համար, հանգստի համար, հաճույքների համար եւ բիզնեսի համար։ Մայիսի 13-ից 15-ը լուծելու եք առողջական եւ ընթացիկ գործնական հարցեր։ Մայիսի 15-ից 17-ը զգուշացեք սիրելի կարիչներ ձեր գործընկերների եւ զուգընկերների հետ բախումներից, որտեղ հետո դժվար կլինի վերականգնել հարաբերությունները։ Սիրելի աղեղնավորներ, բարեխառն կացնի նաև ձեզ համար գալիք շաբաթը։ Մայիսի 11-ից 12-ը լուծելու եք հիմնական ընտանիքի ծնողների հետ կապված, տան անշաշկույքի հետ կապված հարցեր եւ խնդիրներ։ 13-ից 15-ը մայիսի զբաղվելու եք ձեր երեխաներով, բարենպաստ է հանգստի եւ բիզնեսի համար այդ օրերը։ Մայիսի 15-ից 17-ը ընթացիկ աշխատանքային հարցեր եք լուծելու եւ առողջական հարցեր եք կարգավորելու։ Սիրելի այծ եղջյուրներ, բարեխառն կանցնի նաև ձեզ համար գալիք շաբաթը։ Մայիսի 11-ից 12-ը կարճ ճանապարհ եք գնալու, որի ընթացքում հնարավոր է հետաքրքիր ծանոթություն կամ լավ լուր ստանաք։ Մայիսի 13-ից 15-ը զբաղվելու եք տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցերով։ Իսկ մայիսի 15-ից 17-ը բարենպաստ է երեխաների հարցերը կարգավորելու համար, նաև հանգստի, հաճույքներ բիզնեսի համար։ Սիրելի ջրհոսներ, բարեխառն է անցնելու նաև ձեզ համար գալիք շաբաթը, մայիսի 11-ից 12-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար փող եք ստանալու, մայիսի 13-ից 15-ը կարճ ճանապարհ, հետաքրքիր հանդիպում եւ կարեւոր լուրեր եք ստանալու, լավ տեղեկատվություն։ Մայիսի 15-ից 17-ը զբաղվելու եք տան ընտանիքի ծնողների հետ կապված հարցերով։ Հնարավոր է նաև անշաշկույքի առքովաճառք։ Ձկնիկների համար շատ բարենպաստ է գալիք շաբաթ, ընդհանրապես ջրային նշանների համար շատ բարենպաստ է։ Մայիսի 15-ից 12-ը զբաղվեք սիրելի ձկներ ձեր անհատական, անձնական հմանքով, գեղեցկությամբ, լուծեք անձնական եւ գործնական բնույթի հարցեր եւ խնդիրներ, հաջողությունը ձեր կողմն է։ Մայիսի 13-ից 15-ը բարենպաստ է ֆինանսական գործունեության համար փող եք ստանալու, իսկ մայիսի 15-ից 17-ը սիրելի ձկնիկներ կարճ ճանապարհ եք գնալու, որի ընթացքում լավ լուրեր եւ հետաքրքիր ծանոթություն է հնարավոր։ Ահա այսքանը սիրելի բարեկամներ այն մասին, թե ինչ է մեզ սպասվում մայիսի 3-րդ շաբաթվա ընթացքում, մայիսի 11-ից 17-ը ընկած ժամանակահատվածում։ Անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի իմ YouTube-յան ալիքին, կիսվեք այս վիդեոներով սոցցանցերում եւ հետեւեք ինձ նաեւ իմ երկրորդ YouTube-յան ալիքով Աստրոմագիա եւ թալիսմաններ մոգական էքսկլյուզիվ մոգական անկրկնելի ալիքով։ Նաեւ հետեւեք ինձ Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում եւ TikTok-ում։ Ես ձեզ ցանկանում եմ ամենայն բարի, կհանդիպենք, ցտեսություն։